Honorable guests, Speaker Simanyan, ministers, members of parliament, friends, fellow Americans. Մեծարգո փոխվարչապետ Մաթևոսյան, հարգարժան հյուրեր, ազգային ժողովի նախագահ Սիմոնյան, նախարարներ, հարգելի բարեկամներ. I am so happy to welcome you all to our July 4th celebration. Անչափ ուրախ եմ ողջունել ձեզ բոլորիդ հուլիս 4-յան տոնակատարությանը. This is the first time in 3 years that we have been able to gather in person. Վերջին 3 տարվա ընթացքում մենք առաջին անգամ հնարավորություն ունենք այս տոնը առերես նշել. And it is fantastic to see everybody here tonight. Եվ ես անչափ ուրախ եմ ձեզ բոլորիդ այստեղ տեսնել. I want to express appreciation to our sponsors for their support of our Independence Day reception. Ուզում եմ իմ երախտիկի խոսքը ուղղել մեր հովանավորներին, մեր անկախության տոնի միջոցառումը կազմակերպելու հարցում իրենց աջակցության համար. And offer a big thanks to local businesses and my entire embassy team for all their hard work to make this event a success. Եվ մեծ շնորհակալություն եմ հայտնում տեղի բոլոր բիզնեսներին եւ նաեւ իմ դեսպանության ողջ անձնակազմին, որոնք եռանդագին աշխատել են այս միջոցառումը իրականություն դարձնելու համար. Today we are celebrating the 246th anniversary of America's independence. Այսօր մենք տոնում ենք Միացյալ Նահանգների անկախության 246-րդ տարեդարձը. 246 years ago, nothing was certain about America's experiment in democracy. 246 տարի առաջ, երբ Ամերիկան սկսեց ժողովրդավարության իր փորձարկումը, ոչ մի բան հստակ չէր. We declared our independence with a bold statement of our principles, aspirations and vision. Մենք հռչակեցինք մեր անկախությունը եւ հանդես եկանք մեր սկզբունքների, հավակնությունների եւ տեսլականի մասին համարձակ հայտարարությամբ. We hold these truths to be self-evident. Այս ճշմարտությունները ինքնին ակնհայտ են. That all men are created equal. Բոլոր մարդիկ արարված են հավասար. That they are endowed by their creator with certain unalienable rights. Եվ արարչի կողմից բոլորը օժտված են անօտարելի իրավունքներով. That among these are life, liberty and the pursuit of happiness. Եվ դրանց թվում են կյանքը, ազատությունը եւ երջանկության ձգտումը. That to secure these rights, governments are instituted among men deriving their just powers from the consent of the governed. Եվ այս իրավունքների ապահովման համար մարդիկ ստեղծում են պետություն, որտեղ կառավարողների արդարացի իշխանությունը բխում է կառավարվողների համաձայնությունից. These are words that have inspired generations of Americans. Սրանք խոսքեր են, որոնք ոգեշնչել են ամերիկացիների տարբեր սերունդների. But American democracy did not begin and end with this declaration and the creation of our Constitution. Սակայն ամերիկյան ժողովրդավարությունը չսկսվեց եւ չավարտվեց այս հռչակագրով եւ մեր սահմանադրության ընդունմամբ. We fought 2 wars to secure our independence and a civil war to end slavery. Մենք երկու պատերազմի միջով անցանք հանուն մեր անկախության, իսկ ստրկությանը վերջ դնելու համար անցանք քաղաքացիական պատերազմի բոհով. For over 150 years since then, progress toward our aspirations of freedom and equality for all has come only with long hard struggle. Այդ ժամանակներից անցել է 155 տարի եւ ազատության եւ համահավասարության մեր ձգտումների ուղղությամբ առաջընթացը գրանցվել է երկար ու դժվարին պայքարի արդյունքում. And we still aren't done. Եվ դեռ անելիքներ կան. In the United States, we continue to wrestle with the meaning of our Constitution and to make choices as citizens. Միացյալ Նահանգներում մենք շարունակում ենք խորամուխ լինել մեր սահմանադրության իմաստին եւ ընտրություններ ենք կատարում որպես քաղաքացի. Because democracy is not static. Քանի որ ժողովրդավարությունը դա ստատիկ երևույթ չէ. It is a process, a continued renewal of commitments to fundamental principles. Այն գործընթաց է, որը ենթադրում է հիմնարար սկզբունքների նկատմամբ հանձնառությունների շարունակաբար վերահաստատում. By its nature, it takes work to sustain. Հարատևելու համար այն ջանքեր է պահանջում, այդպիսին է ժողովրդավարության բնույթը. And at times it can seem fragile. Եվ ժամանակ առ ժամանակ գուցե այն փխրուն թվա. But I have no doubt that we Americans will continue the process of perfecting our democracy.
Սակայն ես որևէ կասկած չունեմ, որ մենք ամերիկացիներս կշարունակենք մեր ջանքերն ուղղված մեր ժողովրդավարության կատարելագործմանը, pursuing accountability and integrity within our institutions of government, եւ հետամուտ կլինենք մեր պետական կառավարման հաստատությունների հաշվետվողականության եւ բարեվարկության ապահովմանը, and holding dear our freedom. Եվ մեր ազատությունը միշտ մեզ համար մեծագույն արժեք կլինի։ Today, we are also celebrating the long partnership between our two nations, including over the last 30 years of Armenia's independence. Այսօր մենք նաև տոնում ենք մեր երկու երկրների երկարամյա փոխգործակցությունը, այդ թվում վերջին 30 տարիների փոխգործակցությունը անկախ Հայաստանի հետ։ It has been a privilege to represent the United States in this culturally rich country. Ինձ համար պատիվ է եղել այս հարուստ մշակութային ավանդույթներով երկրում ներկայացնել Միացյալ Նահանգները։ And it has been my honor to support Armenia's democratic journey, particularly in a period of great challenges for Armenia. Եվ ինձ համար պատիվ է եղել իմ աջակցությունը բերել Հայաստանի ժողովրդավարական ուղուն Հայաստանի համար այս մարտահրավերներով լեցուն ժամանակահատվածում։ I am not alone in this endeavor. Դա սակայն միայն իմ առաքելությունը չի եղել։ Harry Gilmore, our first ambassador, who is still widely known and respected by Armenians, is a model of partnership. Harry Gilmore, Միացյալ Նահանգների առաջին դեսպանը Հայաստանում, որին շատերը հիշում եւ հարգում են, նա հայտնի է, որ որպես այս փոխգործակցության հիմքերը դնող մի անձնավորություն։ He forged the bonds of partnership in the early years of Armenia's independence during a time of darkness, hardship and uncertainty. Հայաստանի անկախության առաջին տարիներին հենց նա էր, որ կռեց մեր փոխգործակցության հիմքերը մի ժամանակահատվածում, երբ մթին, դժվարին եւ անորոշություններով լեցուն ժամանակներ էին Հայաստանի համար։ Each of the 8 ambassadors who followed throughout the last 30 years, leading a spectrum of U.S. government agencies, have worked to support the aspirations of Armenians for a peaceful, prosperous and democratic future. Նրանից հետո մենք 8 դեսպան ենք ունեցել Հայաստանում, որոնց ղեկավարության ներքո Հայաստանում գործել են մի շարք ամերիկյան պետական կառույցներ եւ բոլորն էլ այս 30 տարիների ընթացքում աշխատել են աջակցելու խաղաղ, բարեկեցիկ եւ ժողովրդավարական ապագա կերտելու հայ ժողովրդի ցկտումների կենսագործման ուղղությամբ։ And I am very grateful to my predecessors and the embassy's long-serving national staff for sharing their memories of partnership. Եվ ես երախտապարտ եմ նախորդ դեսպաններին եւ դեսպանությունում երկար տարիներ աշխատած մեր հայ գործընկերներին, որոնք ներկայացրել են իրենց հիշողությունները մեր տարբեր տարիների փոխգործակցության դրվագների վերաբերյալ։ And as well, I appreciate President Khachaturian, who recalled Ambassador Gilmore's tenure for our Facebook storytelling celebration of the 30th anniversary of U.S.-Armenia relations. Եվ այս պատմությունները մեր Facebook-յան պատմարշավում մեր 30-ամյա համագործակցությունը նշանավորելու նպատակով ներկայացվել են եւ նաեւ այդ կապակցությամբ իր հիշողություններն է մեզ ներկայացրել դեսպան Հարի Գիլմորի վերաբերյալ նախագահ Վահագն Խաչատուրյանը։ The stories of our partnership encompass support for democratic institutions. Մեր փոխգործակցության դաշտն ընդգրկում է աջակցությունը ժողովրդավարական հաստատություններին, civil society, քաղաքացիական հասարակությանը, free and fair journalism, ազատ եւ արդարացի լրագրությանը, economic growth, տնտեսական աճին, energy diversification, էներգետիկ բազմազանեցմանը, inclusive education, ներառական կրթությանը, improved health care, առողջապահական ծառայությունների բարելավմանը, access to water, ջրի հասանելիության մեծացմանը, security cooperation, անվտանգային համագործակցությանը, preservation of cultural heritage, մշակութային ժառանգության պահպանմանը, exchange programs, մարդասիրական ծրագրերը and humanitarian needs. Եվ մարդասիրական նախաձեռնությունները։ We have partnered with Armenians in and out of government. Մենք գործակցել ենք հայ մարդկանց հետ կառավարությունում եւ կառավարությունից դուրս, like-minded diplomats and international organizations. Մենք գործակցել ենք մեր դիրքորոշումները կիսող դիվանագետների, միջազգային կառույցների հետ, and American citizens, including proud Armenian Americans. Եվ մենք գործակցել ենք ամերիկայի քաղաքացիների հետ, մասնավորապես հպարտ ամերիկահայերի հետ։ The tie that has animated this cooperation has been a sense of shared values.
Եվ այս համագործակցության ակունքները հիմքը ընդհանուր արժեքներ ունենալու գիտակցումն է։ And it is the power of these partnerships that has helped drive the significant progress we have seen in Armenia over the past 30 years. Եվ այս փոխգործակցության ուժն է, որ օգնել է մեզ ապահովել այս նշանակալի առաջընթացը, որի ականատեսն ենք եղել Հայաստանում վերջին 30 տարիների ընթացքում։ In closing, I would like to echo the words of President John F. Kennedy. Եվ վերջում թույլ տվեք ավարտեմ նախագահ Ջոն F. Քենեդու խոսքերով։ Partnership is not a posture, but a process. Փոխգործակցությունը ոչ թե իրավիճակ է, այլ գործընթաց։ A continuous process that grows stronger each year as we devote ourselves to common ends. Դա գործընթաց է շարունակական, որն աճում ու ամրապնդվում է տարեց տարի, երբ մենք լծվում ենք ընդհանուր անելիքների իրագործմանը։ May the next 30 years and more see the U.S.-Armenia partnership continue to grow in strength as we pursue a shared vision of a peaceful, democratic future for our countries. Լիահույս եմ, որ հաջորդ 30 եւ ավելի տարիներին հետամուտ լինելով մեր երկրների խաղաղ, ժողովրդավար եւ բարեկեցիկ ապագայի կերտման մեր ընդհանուր տեսլականին, բոլորս մեր շարունակական փոխգործակցության ամրապնդման եւ հզորացման ականատեսն ենք դառնալու։ I wish everyone a happy Independence Day. Շնորհավորում եմ բոլորին անկախության տոնի արդիվ։ Շնորհակալություն։ Ladies and gentlemen, it is now my great pleasure to invite Deputy Prime Minister Matevosyan to say a few words. Տիկնայք եւ պարոնայք, այժմ սիրով խոսքը տրամադրում եմ փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ձերդ գերազանցություն տիկին դեսպան, գործադիր, օրենսդիր եւ դատական համակարգերի հարգարժան գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք։ Speaker Simonyan, Your Excellency, Madam Ambassador, colleagues from Executive, Legislative and Judicial Branch, ladies and gentlemen. Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ջերմորեն շնորհավորում եւ բարեմաղթանքներ հղում Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության 246-րդ տարեդարձի կապակցությամբ։ On behalf of the Armenian government, I extend my heartfelt congratulations on the occasion of the 246th anniversary of U.S. independence. Օգտվելով առիթից թույլ տվեք նաև շնորհավորել հայ եւ ամերիկացի ժողովուրդների դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ։ Availing myself with this opportunity, I would also like to congratulate Armenian and American people for the 30th anniversary of diplomatic relations. Հայաստանի անկախությունից ի վեր ԱՄՆ կառավարությունը շարունակական աջակցություն է ցուցաբերել մեր երկրին։ Since Armenia's independence, the U.S. government has continuously supported our country. Մշտապես հավատարիմ լինելով հայ ժողովրդի առավել բարեկեցիկ, տնտեսապես ավելի կայուն, կոռուպցիայից զուրկ, օրենքի գերակայության վրա հիմնված ժողովրդավարական երկրում ապրելու ցկմանը, ինչի համար իմ անկեղծ երախտագիտությունն եմ հայտնում ԱՄՆ կառավարությանը։ Always being committed to assist the aspirations of Armenian people to live in a more prosperous, economically stable, corruption-free and a country where there is rule of law and where there is democracy, and for that I extend my sincere thanks to your government. Մեր երկու երկրների միջև սերտ համագործակցության մասին է վկայում այն, որ Թավշյա հեղափոխությունից հետո հայ-ամերիկյան հարաբերությունների մակարդակը որակապես նոր փուլ մտավ եւ երկկողմ միջկառավարական խորհրդակցությունները տնտեսական շրջանակներից վերաճեցին ռազմավարական երկխոսության։ The close partnership between our countries is also evidenced through the new level of cooperation relations, Armenian-American relations after the Velvet Revolution, where bilateral intergovernmental consultations were elevated to a level of a strategic dialogue. Ես ուրախ եմ, որ այսօր ունենք հայեցած օրակարգ, որն արդեն ընդգրկում է բազմաթիվ ոլորտներ, սկսած իրավական բարեփոխումներից եւ կոռուպցիայի կանխարգելումից մինչեւ էներգետիկա եւ տեղեկատվական տեխնոլոգիաներ։ I am pleased that we have now a big agenda which includes the issues of legal reforms, corruption prevention, energy and information technologies.
Գոհնակությամբ պետք է նշեմ, որ 2022 թվականի գարնանը վերսկսվեցին հայ եւ ամերիկյան ռազմավարական երկխոսության ամենամյա նիստերը եւ մայիսի 2-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարի եւ ԱՄՆ պետքարտուղարի կողմից Վաշինգտոնում տրվեց ամփոփիչ նիստի մեկնարկը։ It's my pleasure to know that in the spring of 2022, the Armenian-American Strategic Dialogue, the annual sessions were renewed, and on May 2nd, the Foreign Minister of Armenia and the U.S. State Secretary had the capstone session in Washington. 2022 թվականի ռազմավարական երկխոսության ձեռքբերումից պետք է համարել քաղաքացիական միջկային համագործակցության վերաբերյալ փոխհմբռնման հուշագիրը, որը ստորագրեցին երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները։ One of the accomplishments of the 2022 strategic dialogue was the signing of the Memorandum of Understanding and on civil nuclear cooperation, which was signed by the Armenian Foreign Minister and U.S. State Secretary. Այս ոլորտում համագործակցության խորացումը վստահ եմ նոր հնարավորություններ կբացի Հայաստանի առջև։ I'm sure that deepening of cooperation in this area will open up new opportunities for Armenia. Հայաստանի Հանրապետությունը բարձր է գնահատում Ամերիկայի Միացյալ Նահանգների ջանքերն ուղղված ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման հարցում։ The Republic of Armenia appreciates the efforts of the United States towards peaceful settlement of the Nagorno-Karabakh issue in the framework of the OSCE Minsk Group co-chairmanship. Հուսանք, որ այս ջանքերն կլինեն շարունակական եւ կհասնենք տարածաշրջանում խաղաղություն հաստատելու մեր նպատակին, չանտեսելով այսօր Արցախում ապրող մեր հայրենակիցների իրավունքները։ Let's hope that these efforts will be ongoing and we will be able to achieve the goal of establishing peace in the region without ignoring the rights of our fellow countrymen living in Artsakh. Ձեր գերազանցություն Տիկին դեսպան, Your Excellency, Madam Ambassador, խորին երախտագիտություն եմ հայտնում նաև հայոց ցեղասպանության վերաբերյալ ԱՄՆ վարչակազմի դիրքորոշման համար։ I also extend my gratitude for the position of the U.S. administration on Armenian genocide. Նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը անփոխարինելի քայլ է ողջ աշխարհում, հայ ժողովրդի կողմից մղվող դարավոր պայքարի արտարացիության եւ ցեղասպանությունը ժխտողներին կորտ պատասխան տալու համար։ The recognition of the Armenian genocide by President Biden was an irreplaceable step to express an attitude on the just aspirations of the Armenian people to get the genocide recognized and to defy those who were denying that. Այս տարվա ապրիլի 24-ին դիրքորոշման վերահաստատումը ցույց է տալիս, որ Միացյալ Նահանգները շարունակում են հավատարիմ մնալ մարդու իրավունքների եւ համամարտկային արժեքների գերակայությանը։ And reconfirming that position this year on April 24th again comes to demonstrate that the U.S. remains committed to the human rights and to the prevalence of global values. Սիրելի ներկաներ, Dear guests, ուզում եմ անդրադառնալ նաև այսօր հայկական խոշորագույն համայնքներից մեկի ամերիկահայությանը։ I also would like to say a word about one of the largest Armenian communities, the Armenian American community. Ազգությամբ հայ ԱՄՆ քաղաքացիներին, ովքեր լինելով տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ, իրենց ծառայություն են մատուցում ԱՄՆ-ին։ So we have ethnic Armenians, American citizens from all walks of life who are serving the United States. Նրանք նաև երրորդ հանրապետության հիմնադրման առաջին օրվանից եւ արդեն 3 տասնամյակից ավել կանգնած են Հայաստանի կողքին։ And with the establishment of the Third Republic for over 3 decades, they also are standing next to the Republic of Armenia. Իրենց անմիջական արժանացությունը ցուցաբերելով երկրի տարբեր ոլորտների զարգացմանը։ By providing their direct support towards development of different areas in the country. Հայ համայնքը յուրօրինակ կամուրջ է, որը կապում է երկու երկրները, նպաստում հարաբերությունների ամրապնդմանը եւ ընդհանուր արժեքների վրա խարսված գործընկերության մակարդակի բարձրացմանը։ The Armenian diaspora, the community, is a bridge that links our two countries and contributes to the strengthening of our relations and helps to elevate the partnership based on shared values to a higher level. Your Excellency, Madam Ambassador, ladies and gentlemen,
Ձեր գերազանցություն տիկին դեսպան, տիկնայք եւ պարոնայք, On behalf of the government of the Republic of Armenia, let me once again extend my congratulations to you and the American people on the occasion of 246th anniversary of the independence of the United States of America. Հայաստանի Հանրապետության կառավարության անունից թույլ տվեք իմ շնորհավորանքները կրկին հղել ձեզ եւ ամերիկյան ժողովրդին Միացյալ Նահանգների անկախության 246-րդ տարեդարձի կապակցությամբ։ Long live Armenian-American friendship and happy Independence Day. Կեցցե հայ-ամերիկյան բարեկամությունը եւ շնորհավոր անկախության տոնը։ Mr. Deputy Prime Minister and guests, if you would join me in offering a toast to the 246th anniversary of American independence and the 30th anniversary of U.S.-Armenia diplomatic relations. Պարոն փոխվարչապետ եւ հարգարժան հյուրեր, առաջարկում եմ բաժակ բարձրացնել եւ խմել Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության 246-րդ տարեդարձի եւ հայ-ամերիկյան բարեկամության 30-ամյակի կապակցությամբ։ Ladies and